Անցնող շաբաթվա մարզային ցուցարձով եթերում լոռու մարզպետանի տեղեկատվության ու հասարակայնության հետ կապերի բաժնի մարզպետանի ժողովրդումն է բարև ձեզ։ Լոռու մարզի և Լեռնային Ղարաբաղի Հանրապետության Մարտակերտի շրջանի բարեկամությունն ու համագործակցությունն արդեն տարիների պատմություն ունի։ Այդ բարեկամության շրջանակներում ավանդական են դարձել փոխադարձ այցելությունները։ Հունիսի 27-ից 29-ը լոռու մարզի պատվիրակությունը մարզպետ Արթուրն Ալբանդյանի գլխավորությամբ եղավ Արցախում։ Երկորիայցի ընթացքում լորեցիները հաղորդակցվեցին Արցախի պատմական անցյալին, շրջեցին օրեցօր շենացող Ստեփանակերտում, Շուշիում, Եղան Վալեքս խմբի դրմբոնի և Ծաղկաշենի հանքավայրերում։ Լոռու մարզի և Մարտակերտի շրջանի միջև կնքված բարեկամության և համագործակցության պայմանագրի շրջանակում արդեն 4-րդ անգամ Լոռու մարզի պատվիրակությունը մարզպետ Արթուր Ալբանդյանի գլխավորությամբ մեկնում է Արցախ։ Ասում են, Լոռի Արցախ կապերը պատմական խոր արմատներ ունեն։ Դեռևս 18-րդ դարի վերջերին, 19-րդ դարի սկզբներին քաղաքական իրադրության պարտադրանքով Արցախից շատ ընտանիքներ տեղափոխվում են Լոռի։ Լոռին դարձել է շատ արցախցիների նոր հայրենիքը։ Լոռեցիների և արցախցիների բարեկամական կապերն ավելի ամրապնդվեցին, երբ Վալեքս խումբը 2002 թվականին սկսեց շահագործել դրմբոնի Պղինձ ոսկու հանքավայրը։ Վերջին տարիներին այդ կապն ավելի ամրապնդվում լոռեցիների ու արցախցիների փոխադարձ ճանաչողական այցերով։ Վաղ առավոտյան Ալավերդի, Թեղուտ և Չնող համայնքների ներկայացուցիչները Ալավերդի քաղաքից մեկնում են դեպի մարզկենտրոն Վանաձոր, որտեղ նրանց միանում են մարզային տարբեր հիմնարկ ձեռնարկությունների ղեկավարներ, մարզպետարանի աշխատակիցներ։ Երևանում լոռու պատվիրակությանը միացան Վալեքս խմբի տարբեր ընկերությունների և լեռնամետալուրգիայի ինստիտուտի աշխատակիցներ։ 80 մարդուց բաղկացած պատվիրակության անդամների առաջին կանգառը Վայոց ձորի մարզում էր Թագուհին ձորի ռեստորանային համալիրում, որտեղ ճաշելուց հետո ընկերության տեղեկատվության և հասարակայնության հետ կապերի բաժնի պետ Թագուհի Կարապետյանը մանրամասն ներկայացնում է երրորդ այցելության ծրագիրը։ Պատվիրակության անդամները ժամանում են Ստեփանակերտ, տեղավորվում են հյուրանոցներում, իսկ օրվա վերջին Վալեքս Գարդեն Հոյակերտ հյուրանոցում Վալեքս խմբի ընկերությունների նախագահ Վալերի Մեջլումյանի և խմբի մեջ մտնող Base Metals ընկերության տնորեն Արթուր Մկրտումյանի կողմից հյուրերի պատվին տրվում է պաշտոնական ճաշ։ Հյուրերի բարձր տրամադրությունն ապահովելու համար Base Metals ընկերության ղեկավարությունը հրավիրել էր Հայաստանի երկի պետական թատրոնի արտիստներին։ Տոնական բարձր տրամադրությունը շարունակվեց մինչև ուշ երեկո։ Տոնական սեղանների շուրջ ելույթներ ունեցան Լոռու մարզպետը, Base Metals ընկերության տնորենը և նրանք, ովքեր ցանկանում էին իրենց գոհունակությունը հայտնել այն մարդկանց, ովքեր հիմք են դրել այս բարեկամությանն ու փոխայցելություններին, ովքեր նոր որակ ու նոր բովանդակություն են հաղորդել այս ամենին։ Տոնական ճաշկերույթի ավարտին Լոռի Արցախ բարեկամության զարգացման գործում ունեցած վաստակի համար Լոռու մարզպետը Base Metals ընկերության տնորենին պարգևատրում է Լոռու մարզպետի մեդալով։ Անկեղծ ասած, Մկրտումյանի մասին իր ներկայությամբ դժվարանում եմ խոսել, բայց իրեն ճանաչողները երևի նույնիսկ ավելորդ խոսքի, դրական խոսքի կարիք ինքը չի։ Դրա համար ուզում եմ մեկ անգամ ես բոլորի սանունից շնորհավորել և Լոռու մարզպետի մեդալը հանձնել պարոն Մկրտումյանին։ Հաջորդ օրն առավոտյան հյուրերը մեկնեցին դեպի Գանձասար, որը եղել է Խաչենի իշխանների տոհմական տապանատունը։ Եկեղեցին իր անունը ստացել է Վան գյուղի մոտակայքի բլրից, որի տակ ավանդազրույցի համաձայն կա արծաթի և այլ մետաղների հանքերևակումներ։ Գանձասարի Սուրբ Հովանես Մկրտիչ տաճարը կառուցվել է 1216 թվականին Հասան Ջալալ իշխանի կողմից։ Գանձասարը 1400-ից 1816 թվականներին աղվանից կաթողիկոսների նստավայրն էր։ Դարեր շարունակ այն եղել է Հայաստանի արևելյան գավառների կարևորագույն հոգևոր կենտրոնը, նաև որպես կաթողիկոսական նստավայր։ Պատվիրակության անդամներն առիթ են ունեցել շրջելու Արցախի պատմական վայրերով, կարողացել են ծանոթանալ նրանց պատմությանը, սակայն շատերն առաջին անգամ են այստեղ ու հիացած են տեսածով։ Շատ հաճելի էր, շատ տպավորիչ էր, բնությունը, գեղեցկությունը, ուղղակի
an նկարագրելի է պատմելը, Մկրտումյան Արթուրի ընդունելությունը, հյուրասիրությունը, շատ գոհ ենք, շատ շնորհակալ ենք, եկել ենք հիմա Գանձասար եկեղեցին։ Ժամանակին իհարկե մենք բարեկամություն ենք հաստատել նախկինում եւ Սովետական Միության եւ Արտասահմանյան շատ երկրների հետ եւ միանգամայն ճիշտ որոշում էր մեր կառավարության կողմից, Մարսպետարանի, Մարսպետի կողմից, որ այդ բարեկամությունը պետք է լինի անմիջապես հենց Ղարաբաղի հետ եւ Ղարաբաղի մարզերի հետ։ Եւ դրա համար մենք ստեղծեցինք բարեկամական կապ Մարտակերտի շրջանի հետ եւ դրա արդյունքը մենք տեսնում ենք։ Նման ճանաչողական այցերը շատ կարեւոր են, որովհետեւ արդեն երրորդ անգամ, չորրորդ անգամ մեծ պատվիրակություն է գալիս մարզից, մարզի բնակիչները եւ մարզպետարանի աշխատողներ եւ քաղաքապետարաններ, քաղաքապետարանի աշխատակիցներ։ Լոռու մարզպետարանի մշակույթի եւ սպորտի վարչության պետը եւս անչափ կարեւորում է նման ճանաչողական շրջայցերը Արցախի պատմամշակութային հուշարձաններով։ Արցախ, ինչպես նաև Լոռին, հարուստ են մշակութային արժեքներով։ Տեսնելով, դիտելով, բնականաբար տպավորիչ է դառնում եւ մենք ավելի ենք արժեվորում։ Եվ բնականաբար ավելի ենք ձգտում, որպեսզի մեր պատմամշակութային հուշարձանների պահպանման գործում մենք եւս մեր փոքր ներդրումը ունենանք, բացատրելով մարդկանց, քարոզելով, ներկայացնելով, շահագրգռելով, որպեսզի բոլորը ձգտեն գալ, տեսնել, գնահատել եւ արժեվորել։ Լոռին շատ նման է իր բնաշխարով Ղարաբաղին։ Պատահական չի, որ մենք ունենք մի հատ լոռեցի հրաշք, Գուսան Զաքարյան, ասում էր, քո եղբայր լոռուց բարևներ ունես, ջանիմ Ղարաբաղ ինչքան սիրուն ես, իսկապես չքնաղ երկիր է, չտեսնել ես երկիրը նույնիսկ հանցագործություն ես կհամարեմ։ Եվ պատահական չի, որ մեր զավակները և նախկին և ներկայիս ուղղակի պայքարել են արյան գնով պահել այս չքնաղ երկիրը, որը մեծ պատիվ կբերի այն ժողովրդին, որն իսկապես այդ բնաշխարը պահպանել է դարերով։ Գանձասարի եկեղեցում մոմավառությունից հետո պատվիրակության անդամները շարունակեցին ճանապարհը դեպի Դրմբոն։ 2002 թվականին Լեռնային Ղարաբաղի Հանրապետությունում Վալեքս խմբի ընկերությունների կողմից հիմնադրվեց Base Metals ընկերությունը, որը ստանձնեց Դրմբոնի հանքավայրի շահագործումը։ Աննախադեպ կարճ ժամանակում, ընդամենը 13 ամսվա ընթացքում Դրմբոնում արդեն սկսվեց պղինձ ոսկու խտանյութի արտադրությունը։ Base Metals ընկերությունը Լեռնային Ղարաբաղի Հանրապետության ամենախոշոր հարկատուն է և խոշոր արդյունաբերական ձեռնարկությունը։ Շնորհիվ այս ընկերության հանքարդյունաբերությունը Լեռնային Ղարաբաղում դարձել է տնտեսության կայուն զարգացման հիմնասյունը։ Ընկերությունը աշխատանքով է ապահովել շուրջ 1400 մարդու։ Ընդհանրապես Արցախի կյանքում մեծ մասնակցություն ունի Base Metals ընկերությունը, հատկապես պատերազմի ընթացքում ավերածություններ տեսած Մարտակերտի շրջանի համար ընկերության գործունեությունը կենսական նշանակություն է ունեցել, նպաստել շրջանի և ընդհանուր Արցախի տնտեսության զարգացմանը։ Դրմբոնի հարստացուցիչ ֆաբրիկայի տարածքում հյուրերը ծանոթացան արտադրական գործընթացին։ Ալավերցի մետալուրգներն ու շինարարները կանգնած են Դրմբոնի հանքավայրի շահագործման հիմքում և մինչև հիմա էլ իրենց մասնակցությունն են ունենում Դրմբոնի ու ընդհանրապես Արցախի զարգացման գործում։ Լոռու պատվիրակության անդամները եղան նաև Base Metals ընկերության հանքահարստացուցիչ ֆաբրիկայի Պոչամբարում, որը միակն է ամբողջ տարածաշրջանում, քանի որ այստեղ արտադրական թափոնների վնասակար ազդեցությունը շրջակա միջավայրին հասցված է նվազագույնի։ Պոչամբարի ամբողջ տարածքը ծածկված է հատուկ թաղանթով, որը կանխում է պոչերի թափանցումը հողի շերտ։ Բացի այդ, գործում է արտադրական ջրերի փակ շրջանառու համակարգ։ ACP ընկերության մետալուրգիական արտադրամասի աշխատակից Արման Փերիխանյանն առաջին անգամ էր Դրմբոնում և նշում է, որ իր համար կարևոր էր պատկերացնել, թե որտեղից է իրենց արտադրամաս հասնում պղնձի խտանյութը։ Տեսնում եք մարդկանց, որտեղ աշխատում են նրանք, շատ հետաքրքիր է և իհարկե շատ ուրախ եմ, որ այցելեցի այստեղ։ Կարևոր է այնքանով, որ մենք իմանում ենք, որտեղից է գալիս այդ խտանյութը։ Տեսնում եք մարդկանց, որտեղ աշխատում են նրանք, շատ հետաքրքիր է և իհարկե շատ ուրախ եմ, որ այցելեցի այստեղ։ Դրմբոնից հետո պատվիրակության անդամները եղան Կաշենի հանքավայրում, որի շահագործումը սկսվել է շուրջ կես տարի առաջ։ Կաշենում շուրջ 50 միլիոն տոննա հանքաքարի հաստատված պաշարներ կան և առաջիկայում այստեղ նախատեսվում է նոր հարստացուցիչ ֆաբրիկայի կառուցում։ Կաշենի հանքավարի առաջին խմբականակներն առայժմ վերամշակվում են Դրմբոնի հարստացուցիչ ֆաբրիկայում։ Այս պահի դրությամբ մենք մոտավորապես 50 և ավելի միլիոն տոննա հանքաքարի պաշարներ ենք հաստատել
կապված, թե ինչպիսի արտադրողականության վերամշակող ֆաբրիկա կկառուցվի Քաշենում, հետևաբար խոսքը գնում է մի քանի տասնամյակների մասին շահագործման առումով։ Դա արդեն իսկ վատ ցուցանիշ չէ, բայց մենք լեահույս ենք, որ այդ պաշարները կավելանան։ Base Metals ընկերությունում նախատեսում են ամսվա կտրվածքով մինչև 45,000 տոննա Քաշենում արտադրված հանքաքարի մշակում։ Դրմբոնի հանքավայրի պաշարների նվազման հետ նվազել էր նաև արտադրանքի արդյունահանման ծավալը, ինչի հետևանքով ընկերության արտադրական և ֆինանսական ցուցանիշները ևս նկատելի նվազել էին։ Սակայն Քաշենի հանքավայրի վերամշակմանը զուգահեռ ցուցանիշները բարելավում են և Base Metals ընկերությունում վստահ են, որ մինչև տարեվերջ կունենան ֆինանսական և արտադրական լուրջ հաջողություններ։ Հույս ունենք, որ մինչև տարեվերջ արդեն իսկ կունենանք կայուն աշխատանքային իրավիճակ, որից նաև կբխի մեր ֆինանսական ցուցանիշների լավացումը, բնականաբար և հարկային մուտքերը, պետական բյուջե և ընդհանրապես գործնեության մի նոր շեմեսա, նոր մակարդակ, որտեղ հումքային խնդիրը գրեթե կարծես թե կարող ենք համարել լուծված մեր ընկերության, Base Metals ընկերության գործնեության առումով։ Նախկինում Դրմբոնի ֆաբրիկայի տարեկան արտադրողականությունը կազմում էր 350,000 տոննա, այժմ այդ ցուցանիշը հասել է տարեկան միջև 600,000 տոննայի։ Ամսական տալիս է 32,000 տոննա արտադրանք ամսական կտրվածքով։ Դա ընդհանուր, համ Ծաղկաշենից եկած հանքաքարի մասին է խոսքը, համ էլ Դրմբոնի հանքավարից եկած հանքաքարի մասին, ընդհանուր հետ համ։ Հերթափոխում աշխատում է մինչև 12-13 աշխատող, դա էլեկտրիկ, մեխանիկ միասին, աշխատողների մեծամասնությունը տեղաբնակիչներ են։ Բացի այն, որ Քաշենի հանքավայրի շահագործումից հետո ավելացել են աշխատատեղեր, ընկերության կողմից կառուցվել են նաև նոր ճանապարհներ, վերանորոգվել են եղածները։ Սա մեծ տնտեսական նշանակություն ունի Արցախի այս շրջանի գյուղերի համար։ Կառուցվել է Ծաղկաշեն Մարտակերտ, Ծաղկաշեն Դրմբոն, ընդհանուր առմամբ 80 կիլոմետր երկարությամբ ճանապարհ։ Երկրորդ շուրջ 40 կիլոմետր երկարությամբ ճանապարհի շինարական աշխատանքները մոտենում են ավարտին։ Երկրորդ ճանապարհի կառուցումը մեծ նշանակություն ուներ, ասում է Արթուր Մկրտումյանը, քանի որ Քաշենից Դրմբոն օրական միջև 2000 տոննա հանքաքար է տեղափոխվում։ Արցախում ու ընդհանրապես Մարտակերտի շրջանում շարունակվում են երկրաբանական աշխատանքները։ Դրանց նպատակն էր նոր հանքային պաշարներ հայտնաբերելը։ Դրմբոնի հանքավայրի մոտակայքում նույնպես շարունակվում են նոր պաշարների որոնման աշխատանքները։ Այսօրվա մեր կողմից իրականացվող լեռնաերկրաբանական աշխատանքները հիմնականում երկու ուղղվածություն ունեն։ Առաջի մասը միանշանակ ուղղորդված են Քաշենի արդեն իսկ հայտնի պաշարները ևս ավելացնելու, ավելի մեծ պաշարներ հայտնաբերելու համար։ Երկրորդ ուղղվածությունը բավականին հետաքրքրական է մեզ համար և ինչ որ առումով նաև Դրմբոնի ապագան կանխորոշող, խոսքը գնում է Դրմբոնի այսպես կոչված թևերի ուսումնասիրության մասին։ Քաշենի հանքավայրում այսօր աշխատում է 300 մարդ։ Երկու հանքավայրերի շահագործումը իրենց ազդեցությունն են թողնում տարածաշրջանի տնտեսության զարգացման գործում, նպաստում են մարդկանց կյանքի որակի բարձրացմանը։ Աշխատակիցների կայուն և բարձր աշխատավարձի շնորհիվ Արցախում զուգահեռ զարգանում է նաև առևտրի և սպասարկման ոլորտը։ Base Metals ընկերությունը հիմա էլ շարունակում է մնալ Արցախի Հանրապետության ամենախոշոր հարկատուն։ Շարունակվում է նաև բարեգործական մեծածավալ ծրագրերի ֆինանսավորումը։ Դրմբոնում հաստատվելուց հետո Base Metals ընկերությունը շուրջ 5 միլիոն ամերիկյան դոլարի բարեգործական ծրագրեր է իրականացրել։ Falex խմբի ընկերությունների կողմից Արցախում ներդրված դրամական միջոցների ծավալը գերազանցում է 95 միլիոն ԱՄՆ դոլարի սահմանագիծը։ Ներդրումները ընկերության կողմից նկատելի են բոլոր ոլորտներում։ Լեռնահանքային արդյունաբերությամբ պայմանավորված Արցախում ու հատկապես Մարտակերտի շրջանում հաստատվել են տասնյակ ընտանիքներ, որոնցից մեկը Հրազդանից Գասպարյանների ընտանիքն է։ Ինչ հանքը բացվել է, մենք ստեղ ենք, աշխատում ենք ու շատ գոհ ենք այս ղեկավարությունից, թե հանքից։ Առաջ վարձով ենք ապրում, հիմա մի տուն եմ առել, ընտանիքով եմ, կինս է, հարսս է, տղաս է, թոռս է, վերջ։ Համախմբվել ենք, համակերպվել ենք այս մթնոլորտի հետ, այս աշխատանքի հետ, շատ շնորհակալ ենք մեր ղեկավարությանից։ Քաշենի հանքավայրում պատվիրակության անդամներին հատկապես զարմացնում էր կարճ ժամանակամիջոցում իրականացված մեծածավալ հանքաբացման աշխատանքները։ Բացահանքի պետն ասում է, որ զուգահեռաբար իրականացվում է թե մակաբացման, թե հանքաքարի արդյունահանման աշխատանքներ։ Հանքավայրի մշակումը բաժանված են երկու էտապի, առաջին էտապը ավարտված է, առաջին էտապով մենք պետք է իշնեինք հանքաքարի վրա հանքաքար արդյունահանեինք, երկրորդ էտապով կատարեինք հանքավայրի լայնացում,
լայնացման հետևանքով եւս 1 միլիոն տոննա հանքակար արդյունանալու համար։ Հիմա մեր արշավ բացված է 200-210,000-անոց դաշտը, որտեղից այդ կան հանքակարը բացում, եւ նույն ժամանակ կատարվում է, եթե տեսնեք, վերևում կատարվում է հանքավարի լայնացումը։ Սպասվում է սեպտեմբերի կեսերից մինչև հոկտեմբերի 1-ը, մենք պետք է արդեն հասնենք այդ 4-10 մետրանոց հանքաստիճանները իջնենք եւ այդ 1 միլիոն տոննա հանքակարը մեր արշավ լինի։ Ֆալեքս խմբի ընկերությունների կողմից շուտով կշահագործվի նաեւ Թեղուտի հանքավայրը, ինչն անշուշտ բնապահպանական եւ տնտեսական ազդեցություն կունենա նաեւ հարևան Շնող համայնքի համար։ Շնողի գյուղապետի խոսքով Դրմբոնի հանքավայրը շահագործվում է ժամանակակից հանքարդյունաբերության չափանիշներով, ինչը թույլ է տալիս ենթադրել, որ նույնը կլինի նաեւ Թեղուտի հանքավայրում։ Դրմբոնում շատ տեսա, շատ զուսպ, շատ հավասարակշիռ բնապահպանական խնդիրների նկատմամբ շատ ուրախ վերաբերմունք, որը կուզենայի նաեւ դա տեսնել Թեղուտում։ Թեղուտում վերջին շրջանում իհարկե տեղաշարժեր կան, դրական առումով տեղաշարժեր կան, ես կուզեի, որ գնալով ավելի դրանք խորանային։ Լորեցիների Մարտակերտ այցելության երկրորդ օրը լրացավ Մարտակերտի ազատագրման 20-ամյակը։ Այդ օրվա նվիրված տոնական միջոցառումներին մասնակցեցին նաև Լոռու և Հայաստանի ևս երկու մարզի ղեկավարներ ու Վանաձորի երկրապահ կամավորական միության անդամները։ Մարտակերտ քաղաքում մեր պատվիրակները ծաղկեպսակներ դրեցին Արցախյան հերոսամարտի զոհերի հիշատակին։ Մարտակերտի ազատագրման 20-ամյակն էինք տոնում, և դուք ներկա եք, տեսակ ինչ մեծ շուքով էին նշում և ժողովրդին ինչքան էին ոգևորված այդ կարևոր հաղթանակի համար, և բացի Լոռու մարզպետարանը նաև ներկա էր Արարատի և Տաուշի մարզպետարանների ներկայացուցիչները, մարզպետների գլխավորության, որովհետև Մարտակերտի շրջանային վարչական շրջանի հետ բարեկամության և համագործակցության պայմանագիր ունենք ընկած նաև Արարատի և Տաուշի մարզերը։ Այս առումով մենք 3 մարզպետներով ներկայ էինք, իհարկե մեր մարզը մի տեսակ տարբերվում էր, որովհետև մեր մարզի հետ կար 85 հոգանոց պատվիրակություն, որը կրկնում եմ, մենք այս ծրագիրը իրականացնենք Վալեքս խմբի ընկերությունների հետ։ Դրմբոն այցելությունն անչափուզիչ էր Վանաձորի երկրապահ կամավորականների միության անդամների համար։ Ազատամարտիկների Վանաձոր ջոկատը ակտիվ մասնակցություն է ունեցել Մարտակերտի պաշտպանության և ազատագրման մարտերին։ Պատերազմական գործողությունների թատերաբեմ է եղել նաև Դրմբոն, Հաթերք, Չլդրան, Կճողուտ, Հարությունագոմեր, Խազարի հողեր գյուղերի տարածքները։ Նրանք այստեղ ոչ միայն հաղթանակի բերկրանք են ունեցել, այլև ընկերոջ կորստի ցավ։ Ես մի դեպք եմ հիշում, որ ծանր վիրավորմանք ստեղ, հենց այս վերևն էր, Բարդունքում, Կճողուտ, կոչված գյուղի, 22 հոգի էինք մենք ջոկատով, թորկերը շատ էին, մետաքանակ, 10 տանգի չատ տանգեր էին, ու հազարի չատ բայևգներ էին։ Հրաշքով սաղենք մնաց էստեղ, այդ 22 հոգուս է, ես վիավորվա մեկ է մեր հրամանատարը Հովանեսյան Կամոն։ Այս տեղանքում մարտական թեժգործողությունների մասնակիցների հիշողություններն անվերջանալի են։ Վանաձորի ջոկատը խնդիր ուներ պաշտպանելու Դրմբոնի տարածքը, որպեսզի ադրբեջանցիները չմոտենային Ստեփանակերտին։ Ըստեղ թեժ մարտեր էր գնում, Հաթերք թուրքերը արդեն վերցրել էին, մեր աչքի առաջ վառվում էր։ Մեր խնդիրը ձորակը պաշտպանել, պահելն էր, որպեսզի ազերները ստեղից չշարժվեն դեպի Ստեփանակերտ, առաջաձոր վտանգեր սպառնում մեծ Գանձասարին, ու ասենք ընդդեմից արդեն ճակատագիրներ վճռում ամբողջ Արցախ աշխարհի։ Ռազմական հաղթանակներն այսօր հաջողությամբ ամրապնդվում են տնտեսական հաջողություններով, և խաղաղ կյանքի շինարարության գործում պատկառելի ներդրում են ունեցել հենց Ալավերդի մետալուրգներն ու շինարարներն, ասում է Ալավերդու քաղաքապետը։ Բավական է նշել, որ Արցախի հանրապետության պետական բյուջեի կեսից ավելին Բեյզ Մետալս ընկերությունն է ապահովում իր արտադրության ծավալներով, հարկային մուտքերով, իսկ բոլորիս հայտնի է, որ դա անմիջապես Ալավերդի տեխնիկական մտքի դրսևորումներից և իրագործումներից մեկն է։ Արցախի հյուրերի հաջորդ կանգառը Տիգրանակերտն էր, որը հայկական հելենիստական քաղաք է եղել։ Այն կառուցվել է մեր թվարկությունից առաջ առաջին դարում հայոց արքա Տիգրան Մեծի կողմից։
Խորհրդային շրջանում Տիգրանակերտի տարածքը ներառված էր Աղդամի շրջանի կազմում։ 2010 թվականին Տիգրանակերտի տարածքում գտնվող ռուսական կայսրերի տիրապետության տարիներին կազակական պոստի համար կառուցված ամրոցում բացվեց պեղումների թանգարանը, որն այցելուներին է ներկայացնում հինգամյա աշխատանքների ընթացքում հայտնաբերված ցուցանմուշները։ 2 տարի ես այցի եմ գալիս Ղարաբաղ, պիտի տարբերություն ոչ թե տեսնեմ կամ դնեմ, անցած տարի ես հիացմունքս չկարողացա ուրեմն չարտահայտել, մի օր ենք ընդամենը գիշերել, բայց ասեմ, սկսվեց աշխարհի մաքրությունից այս հմայքը, որ Աստված երևի իզորու է եղել տալու մեր ժողովրդին, Հայաստան երկրի, հայ մարդուն, ես հիացած եմ։ Պատվիրակության անդամները հիացան Տիգրանակերտի գեղեցկությամբ, լուսանկարվեցին, հետո շարունակեցին ճանապարհը դեպի Արցախի օդանավակայանի տարածք։ Հաջորդ օրն առավոտյան պատվիրակությունը մեկնեց Շուշի։ Սուրբ Ամենափրկիչ Ղազանչեցոնց եկեղեցին կառուցվել է 1868-1887 թվականների ընթացքում և այժմ էլ Արցախի երկրորդ կարևորագույն հոգևոր կենտրոնն է։ Այստեղ է Արցախի թեմի առաջնորդի նստավայրը։ Արցախյան ազատամարտի տարիներին եկեղեցին ադրբեջանցիները վերածել էին որպես ռազմական պահեստի, վստահ լինելով, որ հայերը չեն կրակի սեփական սրբավայրի ուղղությամբ։ Շուշիի ազատագրումից հետո եկեղեցին ամբողջությամբ վերանորոգվել է և 1998 թվականից սկսած գործում է։ Սուրբ Ամենափրկիչ Ղազանչեցոց եկեղեցում կատարվեց մոմավառություն։ Եկեղեցում էին նաև նորակոչիկ զինծառայողներ, որոնց հետ զրուցեց Վանաձորի երկրապահ կամավորականների միության գրասենյակի նախագահ Ռազմիկ Մադարյանը, ով կոչարեց զինվորներին հպարտությամբ ծառայել հայրենիքին և բարձր պահել հայրենիքի պաշտպանի բարձր կոչումը։ Մեր տղաները իրենց կյանքը մի զուր չեն տվել։ Արվել ամեն ինչ, որ մեր բանակը ունենա, բանակի հայլուն ներկայացուցիչները դուք եք եսուր։ Աստված ձեր բոլորին ձեզ առողջություն, համբորձանք ծառայություն, ձեր փոքր աշխարհին խաղաղություն։ Շուշիին հրաժեշտ տալուց հետո պատվիրակության անդամները շարունակեցին ճանապարհը դեպի Հայաստան, դեպի Տաթևի վանք։ Երկօրյա շրջայցն Արցախում ավարտված է, սակայն պատվիրակության անդամների տպավորությունները դեռևս երկար ժամանակ կմնան վառ ու հաճելի։ Ինձ համար շատ հաճելի էր ամեն ինչը, ու ես շատ տպավորված եմ, ես կուզեի, որ էլի տեսնեի, ավելի մանրամաս տեսնեի, եղել ենք տարբեր պատմամշակութային օջախներում, եղել ենք Գանձասարում։ Աշխարհի ամենաերկար ճոպանուղին հյուրերին հասցրեց Տաթևի վանք, որը նախկինում Սյունյաց եպիսկոպոսության նստավայրն է եղել։ Այն կառուցվել է 906 թվականին։ Լոռու մարզից և Երևանից Արցախ մեկնած հյուրերի շրջագայությունն ավարտված է։ Ըստ Լոռու մարզպետի, այս այցելությունն ավելի սերտացրեց երկու հանրապետությունների մարզերի կապը, լոռեցիներին հնարավորություն տվեց ճանաչելու հայրենիքը։ Մարտակերտ լոռի բարեկամությունն ամրապնդված է հատկապես զբոսաշրջության ոլորտում։ Փոխադարձ այցելությունների շնորհիվ մենք փորձում ենք նաև բացի տուրիզմը, մշակույթի, սպորտի ոլորտներում նույնպես ինչ-որ միջոցառումներ իրականացնել, և պետք է ասեմ, որ դա մեր մոտ ստացվում է և շատ բարձր մակարդակով։ Հայաստան-Արցախ լոռի և Մարտակերտ բարեկամության կամուրջը հիմա ամուր է շնորհիվ Վալեքս խմբի ընկերությունների և նրա նախագահի, ասում է Մարսպետ Նալբանդյանը։ Ամեն մի հնարավորություն ինչ-որ մարդկային շարժում ստեղծելու Հայաստանի միջև, արտասահմանի միջև և Ղարաբաղի միջև, դա գտնում եմ ես ամենակարևոր խնդիրներից է յուրաքանչյուր հայի, և մենք էլ ենք աշխատում այդ տեսակետից, ինչ որ մի փոքր մեր լումա ներդնենք այդ գործում, և համոզված եմ, որ Ղարաբաղը, որը ինչ որտեղ կարելի ասել, որ լորու պատմական և եղբայրն է, և ընդհանուր մի պորտ ունեն պաստորեն, այդ երկու հայկական հողերը, ամեն դեպքում կարելի ասել, որ դա մեր հայրենիքն է, երկրորդ, բացի լոռու, և կանենք ամեն ինչ, որպեսզի փորձենք մեր ներդրումը դնենք Ղարաբաղի զարգացմանի։ Մերի Կոլոլյան, Հրաչյա Պապինյան, Ժան Գալստյան, Սամվել Գալստյան, Մարսպետարանի ժամ։ Այլ թեմաների մասին,
Լոռու մարզպետանի կրթության վարչությունում արդեն սկսել են ամփոփել միասնական ավարտական քննությունների արդյունքները։ Միասնական քննությունները կազմակերպում եւ անցկացնում է ԳԹԿ գիտելիքների թեստավորման կենտրոն ՊՕԱԿ-ը։ Միասնական քննություններն անցկացվել են Վանաձորի 3 դպրոց կենտրոններում։ Քննություններն ավարտվել են հունիսի 21-ին։ Սահմանված կարգի համաձայն կլինի նաև միասնական քննությունների լրացուցիչ փուլ զինվորական ժամկետային ծառայությունից վերադարձած երիտասարդների համար։ Լրացուցիչ փուլին կմասնակցեն նաև միասնական քննության օրը հիվանդության կամ այլ հարգելի պատճառով չներկայացած երեխաները։ Ավարտական քննությունների համար լրացուցիչ քննություններ կկազմակերպեն հուլիսի 2-ից 8-ը այն աշակերտների համար, ովքեր 1 կամ 2 անբավարար գնահատական են ստացել։ Լոռու մարզում 9-րդ դասարանների ավարտական քննություններին այս տարի մասնակցել են 2678 աշակերտ, իսկ 12-րդ դասարանի ավարտական քննություններին 1630 շրջանավարտ։ Թե այս պահին նրանցից քանիսն են հաջողությամբ հանձնել ավարտական քննությունները եւ 9-րդ դասարանցիների մասին է խոսքը, եւ 12-րդ դասարանցիների, այս պահին ես հստակ ինֆորմացիա չունեմ, մենք հստակ ինֆորմացիան կստանանք մի շաբաթից, որովհետեւ մենք պետք է ունենանք այն ցուցակները շրջանավարտների, ովքեր լրացուցիչ քննությունների պետք է մասնակցեն վերակնությունների 2-ից 8-ը։ Մի փոփոխություն կա, նախկինում վերակնությունները հանձնում էին մարզկենտրոնում ընտրված մի դպրոցում, այս տարի արդեն հնարավորություն է տրվել, կարգի մեջ փոփոխություն է մտել, հնարավորություն է տրվել հենց իրենց դպրոցում հանձնել այդ քննությունները, երկու, մաքսիմում երկու առարկա։ Երեխաների համառային հանգստի կազմակերպման հարցերով զբաղվում են ինչպես մարզի մի շարք համայնքներում, այնպես էլ Լոռու մարզպետարանում։ Լոռու մարզպետարանը Գուգարաց թեմի եւ Ալեքս խմբի ընկերությունների հետ համատեղ արդեն երկրորդ տարին է կազմակերպում է Լոռեցի երեխաների հանգիստը Գուգարաց թեմի ծիծեռնակ ճամբարում։ Այս տարի Լոռեցի 100-ավոր երեխաների հետ իրենց համառային հանգիստը ճամբարում կանցկացնեն նաեւ Սիրիահայ 100 երեխաներ։ Երեխաների համառային հանգստի կազմակերպման եւս մեկ ծրագիր Լոռու մարզպետարանն իրականացնում է դիակոնիա կազմակերպության հետ։ Ծրագրի շրջանակում ապահովում է մարզի սոցիալապես խոցելի խմբերի երեխաների համառային հանգստի կազմակերպումը։ Առաջնահերթությունը տրվելու է հատկապես ծնողազուրկ եւ զոհված ազատամարտիկների ընտանիքների երեխաներին։ Ծիծեռնակ ճամբարում հրաշք բնության մեջ այդ ճամբարը կհյուրընկալի 250 երեխաներ, որտեղ կլինեն նաև 100 սիրիահայ։ Նպատակը որն է, որպեսի մեր սիրիահայ երեխաները շփվեն մեր մարզի երեխաների հետ, որպեսի կարողանան ընկերանան, շփվեն եւ այդ մեկ շաբաթը անցկացնեն մեր մարզում։ Թումանյանի տարածաշրջանում գործող իջևանատների ներկայացուցիչների եւ ոլորտի սկսնակների համար Հայաստանի փոքր ու միջին ձեռնարկատիրության զարգացման ազգային կենտրոնն անցկացրեց դասընթացներ օթևանատների կազմակերպման տեխնոլոգիան թեմայով։ Նպատակն է այս տարածաշրջանում զարգացնել հյուրատնային բիզնեսը։ Նախապես մասնակիցները ընտրել էին այն համայնքներից, որտեղ կան պատմամշակութային հուշարձաններ եւ որտեղ հյուրատնային բիզնեսը զարգացման հեռանկար ունի։ Դասընթացի հիմնական մասնակիցները Ալավերդի, Հաղպատ, Օձուն, Դսեղ եւ Թումանյան համայնքներից են։ Դասընթացներին կհաջորդի սկսնակ գործարարների աջակցության ծրագիր, իսկ սկսնակ գործարարներ համարվում են 0-ից 3 տարի գործունեություն ծավալող սուբյեկտները։ Դասընթացի մասնակիցները փոքր ու միջին ձեռնարկատիրության զարգացման ազգային կենտրոն կներկայացնեն իրենց բիզնես ծրագրերը։ Հավանության արժանանալու դեպքում ներկայացված ծրագրերը կստանան արտոնյալ վարկավորում 4-ից 5 միլիոն դրամի չափով 10% տոկոսադրույքով եւ առանց գրավի։ Երկօրյա դասընթացներ ունենալու են շարունակություն։ Վարկան երաշխիքի տրամադրում արդեն գործող եւ կայացած բիզնեսներին, այդ դեպքում չկա տարիքը սահմանափակում գրանցված եւ գործնեության ժամկետի հետ կապված, ընդամենը ինչա դա նշանակում երաշխիքի ապահովում, դա իրենից ներկայացնում է մի մեխանիզմ, երբ որ ասենք բիզնեսը դիմելով բանկ չի կարողանում ապահովել համապատասխան գրավի չափը, եւ մենք կարող ենք իր փոխարեն ապահովել մնացած գումարը եւ բիզնեսը ստանա իրեն անհրաժեշտ գումար իր գործնեությունը ծավալելու եւ զարգացնելու համար։ Սա մեր վերջին տեղեկատվություններ, տեղեկացնեմ, որ Մարզպետանի ժամհաղորդաշարի ստեղծագործական խումբը մեկնում է Արցախ ուղթի, կհանդիպենք օգոստոսին։ Մաղթում ենք հաճելի ամառային հանգիստ, ցտեսություն եւ ամենաբարիք ձեզ։